Այն, որ այս պատերազմը զուգորդվում է ադրբեջանական կողմի աննախադեպ ծավալի ասնող կեղծիքներով, այլևս նորություն չէ։ Պաշտոնական Բաքուն կեղծում է ամեն ինչ և ստում բոլորին, սկսած աշխարհի ուժային կենտրոններից, վերջացրած սեփական ժողովրդով։ Ալիևը բացահայտ և նկդի կերպով ստում է ողջ աշխարհին, պնդելով, թե Հայաստանն է սանձազերծել այս պատերազմը, որ ադրբեջանի կողմից թուրքական զինվորականներ չեն կռվում, որ թուրքական F-16-երը չեն կիրառվում, որ իրենց շարքերում մի քանի հազար սիրիացի և լիբիացի վարսկաներ չկան, որ քաղաքացիական բնակավայրերը չեն նրտիրակոցվում, որ հրադադարի մասին բոլոր պայմանավորվածությունները հայերն են խախտել և այլն։ Կեղծիքն անգամ զավեշտի է հասնում, երբ ասենք հայերենական մեծ պատերազմում զոհված ինձարայունների վերահուղարկավորության լուսանկարները ներկայացվում են որպես Ստեփանակերտում կատարվող հուղարկավորություններ, երբ փոքրիկ աղջնակին ներկայացնում են որպես Գանջեի արտերակոցության զոհ, երբ 2005 թվականին կործանված ինքնատերի նկարները ներկայացվում են որպես հայկական ինքնատերի խոցում և այլն։ Բայց չբավարարվելով այսքանով, Ալիևը նոր դաշտ է բացում կեղծիքի համար, մասնավորապես ռուսական լրատվամիջոցներից մեկին տրված հարցազրույցում նա պնդում է, թե հայկական կողմը 5000 զոհ ունի, և տարօրինակ զուգադիպությամբ հենց նույն պահին հայտնվում է Woman Blogger, ում ձեռքի տակ իբր հայտնվում է այդ 5000 զոհի ցուցակը անուններով։ Առանձնապես չխորանալով այդ ցնդաբանության մեջ և ավելացնելով, որ զոհվածների այդ չակերտավոր ցուցակի մեջ ընդգրկվածներից շատերի հետ մենք առաջիկայում կզրուցենք, առավել հետաքրքիր է դառնում ներկայացված թիվը։ Բանն այն է, որ բազմաթիվ աղբյուրներ, այդ թվում նաև արտերկրի, պնդում են, որ ադրբեջանական բանակի կորուստները կարող են մինչև 10,000-ի հասնել, և չնայած հանգամանքին, որ Բաքուն պաշտոնապես թաքցնում է իրենց կորուստների մասին տվյալները, դրանց ծավալի մասին տեղեկությունները հետզհետե հայտնի են դառնում ադրբեջանական հանրությանը։ Եվ ահա հայերի կորուստների մասին Ալիևյան կեղծիքը ըստ ամենայնի նպատակ ունի մեղմել ադրբեջանական հանրության շրջանում սպասվելիք բողոքի ալիքը։ Պարզ ասած, Ալիևը արդեն հիմա սեփական հանրության հասկացնել է տալիս, որ այս պատերազմում կորուստները հազարների են հասնում, ու եթե վաղը, նույնիսկ ծայրեղ նվազեցնելով թվերը, այդուհանդերձ ստիպված լինի հայտարարել, որ իրենց կորուստները ասենք 3-4000 են կազմում, ապա կստացվի, որ անգամ այս պարագայում հայերի կորուստները ավելի շատ են։ Այսինքն, Ալիևը հրապարակելով այս ակնհայտ կեղծիքը փորձում է միանգամից երկու խնդիր լուծել՝ նախապատրաստել սեփական հանրությանը կորուստների ահռելի ծավալներին, և մյուս կողմից նաև ներկայացնել իբր հայկական կողմի հասցված մեծ հարվածը։ Բայց այստեղ մի կարևոր նրբություն կա, երկու դեպքում էլ նա ընդամենը խաբում է սեփական ժողովրդին, չնայած մյուս կողմից Ալիևն ու կեղծիքը վաղուց արդեն հոմանիշներ են դարձել։ This is fake news. Absolutely.